Մրգեր թե չրեր, երկուսն է կարևոր է մեր օրգանիզմի համար առօրյա։ Օրինակ, եթե մենք ուտում ենք երկու հատ ծիրան, մեր ստամոքսի ծավալի զգացողությունը հագենում է ու երրորդը չեք ուտում։ Իսկ եթե վերածեք չրի, առանց չիրը պատրաստեք առանց հավելումի, գլիկոզայի և ֆրուկտոզայի, այդ նույն չիրը ուտելով մենք չենք հագենա։ Ուտում ենք 3-ից 4 հատ չիր, այդ ժամանակ չրից դուրս է գալիս միայն ջուրը, գլիկոզան, վիտամինները, հանքանյութերը, ֆրուկտոզան մնում է նույնը։ 5-ից 4 հատ չիրը չարաշահումից առաջանում է օրգանիզմի շաքարի մակարդակի բարձրացում և նյութափոխանակության արյան շրջանառության վատթարացում, ինչն է վտանգավոր է մեր օրգանիզմի համար։ Նախընտրելի է սեզոնում ուտել բնական սեզոնային մրգեր, բանջարեղեններ, չիրն էլ է կարևոր, բայց չափավոր։ Եղեք տեղեկացված, օգտակար նյութերը բաց մի թողեք։